Շեսերու պարոն ֆինանսներին ապահովին, որ մենք այստեղ մասնավոր սեկտորի այսպես հիմնականում աշխատողները, որոնք աշխատում են ու հարկեր են վճարում, ինչի համար նրանք բարձրացրվում են, պարտավոր չեն միատել իրենց աշխատանքի դողած դար, հիշեցնեն, որ դուք աշխատանք ունեք պաշտ աշխատելու, բայց այնուամենայնիվ, քանի որ մենք միշտ բարի ենք եղել և բարի կամք ենք դրսևորել, այսօր այդ բարի կամքը դրսևորում ենք ու էլի եկել ենք իդեպ պահանջը ներկայացնելու, որը շատ օրինական ու օբյեկտիվ է։ Հազարարական է տվել այս մարմնին ֆինանսների նախարարությանը, իդեմս ֆինանսների նախարարի, որպեսի հավապատասխան նախագիծ իրավական ակտ մշակվի, որը կլուծեր մեր կողմից, բռնից կողմից բարձրաձայնված խնդիրը համատեղությամբ աշխատող դասախոսների և գիտնականների, որտեղ համատեղությամբ աշխատում են բուրերում կամ կրթական ու գիտական այս կամ այն հաստատությունում, և դա նրանց հիմնական աշխատավայրը չէ, և փաստորեն այդ աշխատանքի պատճառով արդեն այս չարաբաստիկ օրենքի թակարդն են ընկնում և հնարավորություն չեն ներում մինչև դեկտեմբերի 25-ը հրաժարվել այդ սոցիալական վճար կոչված պատուհասից, որը գոն է մինչև 2017 թվականը։ Եվ այս պարագայում մենք նույն ձեզ հետ հավաքվել ենք այստեղ մեր հարգարժան, այսպես ասած, ֆինանսների նախարարին հորդորելու և պահանջելու, որ նա իր աշխատանքը պատշաճ կատարի և ուղղակի գոնե ինչ-որ առումով ուշադրության արժանացնի վարչապետի հազարական ամբողջությանը։ Այդ քաղաքացին ինքնա, դու ծառայում ես քաղաքացին։ Պետք է ծառայեք մեզ, ոչ թե ծառայում ենք մեզ։ Իրոպե, ո՞րն էր ոստիկանության բաժը։ Ժողովուրդը իրոպե։ Մենք էլ ձեզ, հա՞։ Պարոն Ովալեսյան, հա՞, գլսեք։ Ովալեսյան, չէ, Ավետիսյան։ Ավետիսյան, հա՞։ Դու ծառայում ես մեզ, մենք էլ ձեզ։ Ուրեմն, ուրեմն։ Եթե ոստիկանություն մտնի, չէ՞։ Ժողովային ներկայացնե պարոն Ժողովուրդ, իրոպե։ Ես հիմա հաստնեմ դիմացի մայր ով է ներկայացնե, եթե ով է ներկայացնե։